Իրանի թեման նորից ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ուշադրության կենտրոնում է։ Արևմուտքն անհանգստություն է հայտնել Իրանի բալիստիկ հրթիռների փորձարկումից։ ԱՄՆ պետքարտուղար Պոմպեոն դա համարում է անվտանգության խորհրդի բանաձևի խախտում։ Փակ դռների ետևում քննարկումները որոշակի արդյունք չեն տվել։ Ռուսաստանի ներկայացուցիչը կոչ է արել խորհրդին բանակցել Թեհրանի հետ նոր պատժամիջոցների ու սպառնալիքների փոխարեն։ Ռուսական կողմը պաշտպանել է Իրանին, հիշեցնելով, որ ՄԱԿ-ի բանաձևը թույլ չի տալիս իրականացնել միջուկային մարտակղխիկների համար նախատեսված հրթիռների փորձարկումը։ Բրիտանական խորհրդարանում սկսվել են Brexit-ի վերաբերյալ հնգորյա քննարկումները։ Դեկտեմբերի 11-ին օրենսդիրները պետք է քվեարկեն Եվրամիության հետ վարչապետ Մեյի մշակած փաստաթղթի համար։ Դիտորդները ենթադրում են, որ խորհրդարանականները չեն աջակցի վարչապետին, մինչև քննարկումները սկսելը նրանք քվեարկել են Brexit-ի ֆորմատի սահմանման հարցում խորհրդարանի հսկողությունը մեծացնելու հարցը։ Դա վերաբերում է առանձգործարկի Եվրամիությունից Մեծ Բրիտանիայի դուրս գալուն, Բրյուսելի հետ նոր բանակցություններ անցկացնելուն և նույնիսկ կրկնակի հանրաքվեի։ Բրիտանական կառավարությունը կտրականապես մերժում է հատկապես վերջին կետը, ինչպես նաև Brexit-ի գործընթացը կասեցնելու Եվրադատարանի թույլտվությունը։ ԱՄՆ նախագահ Թրամփի պայքարը միգրանտների դեմ շարունակվում է։ Նախագահը մշակել է անօրինական ներգաղթը կանխելու ևս մեկ միջոց։ Թրամփի վարչակազմը քննարկում է ներգաղթյալների համար մաքս սահմանելու հարցը։ Եթե ապաստան ստանալու հայցորդն արդեն գտնվում է երկրի տարածքում, պետք է $50 վճարի համապատասխան խնդրագիրը ստանալու համար։ Այսօր ԱՄՆ քաղաքացիության և ներգաղթի ծառայությունը քննարկում է ապաստանի տրամադրման մոտ 300,000 միջնորդություն։ Մարիամ Քտարյան, Լուրեր։